Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Այս գիշեր Արեմտյան Հայաստանի Խարպերտնահան կգրգին ցնցվեր է երկու երկրաշարժով։ Սամոսադի մեջհռոմեական ժամանակաշրջանի գերոնական դիսագարկի վայրը հայտնաբերվեր է։ Սպանական Օնտիենդ քաղաքի քաղաքային խորհուրդը ջանցավ հայրութե միրակորձված ցեղասպանությունը։ Արցախի ճարամատակարարման համագարկերու զարգացման համար հատկացվեր է 1 միլիարդ 694 միլիոն ՀՀ դրամ։ Էրդողանը սպառնացել է նոր ռազմական գործողությունը սկսելու Սուրիո մեջ։ Պուտինն ու Մերկելը քննարկել են ամերիկյան թարիքոր ձարքը։ Սուրիո կառավարական ուժերը առաջ կշարժվին Իդլիբի շրջանին։ Արեմտյան Հայաստանի Խարպերտնահանքի Սյուրիջե շրջանին գիշերը դեղի ունեցել է 4.5 և 4.2 բալ ուշքնությամբ երկու երկրաշարժ։ Մինչ այդ սկացվել են ավելի քան 1007 ցնցում հունվարի 24-ը Խարպերտի մեջ տեղի ունեցած ավերիչ երկրաշարժեն ետք։ Դեղական ժամանակով 2:32-ին Ռիխտերի սանդղակով 4.5 բալ ուշքնությամբ երկրաշարժ տեղի ունեցել է։ 4.2 ուշքնությամբ երկրորդ երկրաշարժը սկացվել է մոտ կես ժամ անց։ Երկրաշարժը չափված է 7 կիլոմետր խորության վրա, նսկացվել է Խարպերտի կենտրոնական և հարագի չրչաններուն մեջ։ Երկրաշարժին հետևանքով դուժացներու կամ ավերվածություններու մասին մանրամասներ թեր չեն հրապարակված։ Արեմտյան Հայաստանի Սամոսատնահանքի Այդն Փնարքյուղի լեռնային տարածքին հայտնաբերվել է բնակավայրը, ուր ենթադրաբար հռոմեական ժամանակաշրջանին գադարվել են գրոնական ձեսեր։ Պատմական բնակավայրը բարձ գերեվի, որ գրաքարային ժայռերը փորվել և վերածվել են սրահներու։ Տարածքի որոշ փլուզված հատվածներուն գերեվի ճարտարապետական հիմնական կառույցներու արգայությունը։ Կենթադրվի, որ մոտավորապես 5 հեկտարը սպաղեցնող տարածքին գտնվել են գրաքարով պատրաստված խորան և եկեղեցի, ուր գադարվել են գրոնական ձեսեր։ Ախալցխադոտնեթի դեղեկություններով քաղաքային խորհրդի երեք ուսակցություններ են երկուքը լավալ ենս ունեսն ու կոմպրոմիսը ընդհանուր թիվով 19 հոգի, գոմքը վիարգած են, իսկ երկու ցայնով ժողովրդական ուսակցությունը ցերն բահ մնացած է Արարատ հայկական միության ներկայացված միջնորդակիրին, որ գտադաբարդե Օսմանյան գայսրության գոմը իրականացված աննախադեպ հանցանքը մարդկության թեմ։ Միջնորդակիրը գարտացած է իշխող ուսակցության խոսնակ Քեթի Ուշինան։ Օնտինենթի իշխանությունը գոչրած է Թուրքիո և մասնավորապես Իսպանիո իշխանություններուն ջանչնալու հայրութեմ գադարված ցեղասպանությունը և կանոնավորելու հարաբերությունները Թուրքիո և Հայաստանի միջև։ Նիստին ներկա եղած են Արարատ հայկական միության ներկայացուցիչները նախագահ Արարատ Ղուկասյանի և Օնտինենթի մեջ միության ներկայացուցիչ Լիլիթ Մալխասյանի գլխավորությամբ։ Արարատ Ղուկասյանը իր խոսքին մեջ նշած է, որ այսօր պատմական օր է ոչ միայն ժողովրդին և Իսպանիո հայության, այլև Օնտինենթի քաղաքի համար։ Հիշեցնենք, որ հայրութե միրակորձված ցեղասպանությունը ջանցած են նաև Իսպանիո 5 այլ նահանգներ։ 2019 թվականին Արցախի Հանրապետության ճարամատակարարման համակարգերու զարգացման նպատակով պետական բյուջեի միջոցներուն հաշվին հատկացվել է 1 միլիարդ 694 միլիոն 176 հազար ՀՀ դրամ։ Արցախ պրեսի թղթակիցի հաղորդման փաստոր մասին այսօր կայացած մամուլի ասուլիսի ժամանակ ասել է Արցախի Հանրապետության քաղաքաշինության նախարար Գարեն Շահրամանյանը։ Ան նշել է, որ ձրակիրի շրջանակները ներշահագործման հանձնվել է Արցախի Հանրապետության շարքմը քյուղերու ճարամատակարարման համակարգերը և ընթացքի մեջ են դարբեր այլ քյուղերու ճարամատակարարման համակարգերու կառուցման աշխատանքները։ Թուրքիո նախագահ Թայիպ Էրդողանը հունվարի 31-ին վերստին հայտարարել է Սուրիո Իդլիբ ապարազմականացվող կոդյեն ներս հարձակումները կանխելու Անկարայի պատրաստակամության մասին։ Ըստ անոր վարգածին Սուրիո բանակի հարձակումներուն հետևանքով գզովին խաղաղ բնակիչներ։ Այս բնդմամբ Թուրքիո ղեկավարը հունվարի 31-ին հանդես եկել է Անկարային, հերարձակումը վարել է NTV հեռուստալիքը կտեղեկացնի Արմեն Պրեսը։ Եթե Իդլիբի իրադրությունը բնականոն չդառնա, ապա մենք կանցնենք գործողություններու, մենք չենք վարան իր ադոր համար անելու այն ամենը, ինչ կպահանջվի, ինչպես նաև ռազմական ուժ կկործադրեն գսերը Էրդողանը։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինն ու Գերմանիայի օտաշնային կանցլեր Անգելա Մերկելը հերախոսով քննարկել են Պաղեստինա-Իսրայելյան հակամարտության գարգավորման ամերիկյան ձրագիրը, այսպես կոչված թարիքոր ձարքը։ Գերմանական կողմի նախաձեռնությամբ տեղի ունեցած հերախոսային զրույցի մասին հայտնել է Քրեմլինի մամուլի ծառայությունը։ Այլ հրադապ նյութերու շարքին անդրադարձ կատարվել է Ուկրաինա և Սուրիո իրավիճակին, ինչպես նաև միջինարևելյան խաղաղգործընթացի հիմնախնդիրներուն։ Այս կդրվածքով առաջնորդները կարծիքներ փոխանակել են Պաղեստինա-Իսրայելյան հակամարտության գարգավորման ամերիկյան նախագիծի կապակցությամբ, նշված է Քրեմլինի մամուլի ծառայության հաղորդակրության մեջ։ Պուտինը Մերկելի հետ քննարկել է նաև հունվարի 19-ին Բերլինի մեջ տեղի ունեցած Լիբիո հարցով համաժողովին ցերկ բերված պայմանավորվածություններու իրականացման հարցը։
Իդեպի հարավարևելքին ամփոփվող ընթացքին թեժմար դեր կընթանային սուրիական ղարավարական փարագին եւ զինված ջիհադականներու միջև։ Twitter ալիքը գահայտնե, որ փախումները հատկապես տեղի ունեցել Լուֆ եւ Ալ-Չարթամ յապանակավայրերու տարածքին։ Թալսովատ եւ Ալ-Չարթար մաքյուղերը անցեր են ղարավարական փանագի վերահսկողության տակ։ Իսլամականներու գոմե վերահսկվո ինտերնետային գայքերը հրաբարագել են ղարավարական ուժերու կորուստներու վերապերյալ հաղորդակրություններ, որոնք սակայն չեն ստացած բաշտոնական հաստատում։ Մարդերը գշարունակվին Իդլիբի շրջանին, դիայեգություններ գդարածվին Իդլիբի եւ Լաթաքիո շրջաններու սահմանին գդարվող փախումներու վերապերյալ, սակայն մանրամասները թեր չեն հաղորդվիր։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Էդուարդ Թարպինյանի կատարողությամբ ցայն մհնչեց ստեղծագործությունը։Սարովական ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։